Պետրոս, Պետրոս, ամոթ չես անում դու։ Էս ում ես բերե նստացրե էս տաղավար։ Լսի, էս հաղորդումը կարող է քո մասնակցությամբ քիչ մարդ ա նայում, բայց մեր Ղազարյան versus Ղազարյան նախագիծը 1000 մարդ ա նայում, ընտանիքներով են նայում։ Ասենք, բա, լավ, ասենք հիմա մի հատ երեխա իր հոր հետ նստած նայում ա։ Հարցնում ասում ա, պապ, Պետրոսի դիմացը էն ի՞նչ ա։ Ինչ ասի այդ մարդը իր երեխուն, որ խայտառակ չլինի։ Իսկ կարաս ասես, ինչ ա, լավ, ցենզուրա չէ պիտի լինի, նաև հյուրերի ցենզուրա էլ չէ պիտի լինի։ Չի կարելի, այ մարդ, հա, պետքա Ռոմանոս, ախ դու էլ նենց հետաքրքիր, ինչ տեղափոխվել ես այդ հեց, այնպես մի տեսակ ճլորել ես դու այդ տղա։ Այն ժամանակ որ կառավարությունում էիր, այն վաղ բոդրի, լավ, միշտ վարչապետի կողքը կանգնած, այդ կառավարության նիստերին վարչապետը մտնում էր, դու միանգամից հենց իրան տենում էիր, հլում կանգնում էիր, որ դու հլում կանգնում էիր, այն մյուսները շփոթվում էին, դրանք էլ էին հլում կանգնում այդ կառավարության անդամները։ Հիմա եկել ես դե այդ տղա մի տեսակ ընես, ճլորե, հալից ընկել ես, կարող է քեզ հեցում էլեկտրական աթոռի վրա են նստացնում, անց դռոց մռոց հանգնում, դրանից ես այդ վիճը։ Եթե տես բան այդ աթոռ ուղարկի Ալենին, թող նա նստի այդ աթոռի վրա։ Դու քո համար մի հատ նորմալ նես ձիգ կաշվից աթոռ պատվիրի, նստի դրա վրա, թե չէ քո տեսքից դուր չի գալի։